것 같아. 몇 번 매겨 먹네. 친구 좀 더. Իրականում Հայաստանի Հանրապետության արդեն սպառնում են երկու օդի, Ադրբեջանի նախագահ և Նիկոլ Փաշինյանը, ուղղակի ամեն քայլափոխի սպառնում է, բայց կարևոր մի հանգամանք կա, այն փաստաթուղթը, որի շուրջ քննարկումներ են լինում Երևանի և Բաքվի միջև, այն կետերը, որը առաջարկում է և պահանջում է, պնդում է Ադրբեջանը, Հայաստանի իշխանությունը, քանի որ փաստաթղթով վախենում է ժողովրդային նաև դժգոհությունից, քայլ-քայլ փորձում է դրանք կատարել, մաքրել այդ փաստաթղթից, որպեսզի վերջում այդքան քարոզված իրենց կեղծ խաղաղության փաստաթուղթ կոչվածը, արդեն առանց որևէ խնդրահարույցի կետի, ասի տեսեք փաստաթուղթ ենք մշակի։ Եվ այն ինչ որ այս օրերին տավուշում հայտարարում է Նիկոլ Փաշինյանը, դա ամբողջությամբ Ադրբեջանի պահանջներն է եղել բանակցությունների ընթացքում, հիմա ինքը փորձում է սեփական ժողովրդին պատերազմով սպառնալով կյանքի կոչել բառախաղերի միջոցով, որը ուղղակի իրականության կապ չունի։ Այստեղ կա կարևորագույն մի խնդիր, առաջին իսկ պահից, երբ որ Հայաստանի իշխանությունները հպարտանում էին սահմանագծում, սահմանազատում ասած կոչվածով, կա դրա և միջազգային փորձը, և դրա դասագրքային դասական ձևերը կան, չի կարող սահմանի 10-15-20 կամ 100 կիլոմետրանոց հատվածում սահմանագծում, սահմանազատում իրականացվել, և ամբողջ սահմանի մնացած հատվածների մեծ մասում Ադրբեջանը շարունակում է օկուպացված պահել հայկական հատվածները։ Երեք պատգամավորներից մեկ ամբողջությամբ եզակի ճիշտ բան ասել, ասում է, եթե մենք դեզի չենք, եթե Ադրբեջանը քայլ չանի և ինքն էլ չզիջի, նշանակում է տուպիկային վիճակում ենք ասել։ Այսօր է Հայաստանը հայտնված այս տուպիկային վիճակում, այս երեք տարվա քաղաքականության հետևանքով։ Նիկոլ Փաշինյան այսօր պաշտոնապես լեգիտիմացրել է, հանդես է գալիս որպես Ադրբեջանի փաստաբան, լեգիտիմացնում է, վաղ աստված մի արած է, ադրբեջանական ցանկացած հարցակում Հայաստանի հյուսիսարևելյան հատվածներում։ Եվ անցնող տարիներին, երբ որ մենք բարձրացնում ենք, իշխանությունը փորձում էր հակադարձել այդ ու Ադրբեջանին, հիշում եք Արարատ Միրզյան մի քանի ամիս առաջ ասում էր նավոտկա եք տալիս, այսօր Նիկոլ Փաշինյանը տավուշում կանգնած, ուղղակի սպիտակ դրոշը ձեռքը այդ փարոսն է, որով ուղղում է ադրբեջանական զենքը Հայաստանի Հանրապետության վրա։ Ինչ անենք, բայց ասում է պետք է լեգիտիմացնենք մեր դիրքերը, պետք է լեգիտիմ դիրքերից հանդես գանք, որ կարողանանք իրենցից էլ պահանջել, օրինակ մեր 31 գյուղը։ Հեք, 31 գյուղն էլ որ ասում է, այդ իրականում վերջին շրջանում մեջտեղ բերված հայտարարություն էր, որպեսի նախապատրաստի հող այդ դիչման համար, որովհետև իրականում ինչ էր Հայաստանի դիրքորոշում մի քանի ամիս առաջ, ասում էր, որ պետք է բանակցենք Ադրբեջանը, երբ որ ազատագրի օկուպացված հատվածները, Ադրբեջանը մերժ է, նման բան գոյություն չունի, հաջորդ փորձը արվեց, թե երկու կողմերից պայմանական եմ ասում 3-3 կիլոմետր իրենց բառապաշարներ, զորքերի ետ քաշում, Ադրբեջանը մերժեց դա, կյանքը ցույց է տվել, որ միակողմանի զիջումը չի բերում փոխադարձ զիջման, միակողմանի զիջումը շատ ավելի բացում է ցունամի պետության ախորժակը, և դա է խնդիրը, որ միակողմանի զիջումները հնարավորություն են տալիս ցունամի երկրին շարունակել իրենց պահանջները նորից սեղանի դնել և դրանք ի կատարած է։ Իսկ ինչ անենք միջազգային հանրության աչքում ենք դառնում։ Այսինքն միջազգային հանրության աչքում հայտարարել, որ ինքը տրանսգենդերը եվրոպաներում շատ ավելի լավ ընդունելության կարժանանա։ Ինչ է նշանակում միջազգային հանրության աչքում։ Միջազգային հանրությունը միակողմանի զիջումները համարում են նորմալ բան։ Շարլ Միշելը այսօր իշխանությունների պաշտելի մարդը օրերս հայտարարություն է արել, խաղաղության համար պետք է պատերազմի պատրաստվենք, Հայաստանի իշխանությունը փոխանակ սեփական անվտանգությունը ապահովի, շատ ավելի հզորացնի, այս ընթացքում արտաքին քաղաքական ճակատում շատ ավելի վատացրել է հարաբերությունները Հայաստանի դաշնակից երկրի հետ, ձևական բանակցություններ, ձևական շփումներ է ունենում մեր հարավային հարևանի հետ, որն այսօր կարևորագույն դեր է նաև իր վրա ստանձնել Հայաստանի անվտանգային համակարգի
ուժեղացման եւ այս ընթացքում միայն զիջումներով փորձել լավ Երևան, մի քանի օր առաջ պահանջում էին ժողովրդավարությունը, մենք ամենապաշտպանվածն ենք, մտուք դեմ տան իրեն ժողովրդավարությունը, ասես ժողովուրդ պաշտպանված ենք, բայց Ստոլտենբերգ էին բերել Հայաստան, թույլ էին տալիս, որ հակառուսական հայտարարություններ անի Հայաստանում, փոխարենը փող պահանջային, որպեսի զգուշացում աներ Ադրբեջանի, զգուշացում առ այլ երկրների Հայաստանի նկատմամբ ցանկացած ոտնձգություն կասեցնելու։ Չար է նույն Նիկոլ Փաշինյանի խոսույթը երեկվա համատեղ մամուլի ասուլիսին։ Մենք տեսել ենք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարների այց Հայաստան, տարբեր տարիների ենք տեսել, երբ որ Հայաստանի ղեկավարը չէր խորշում անգամ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ներկայությամբ ամենախիստ խոսքերը ասել։ Հիշեք Ռամիլ Սաֆարովի դեպքը, հիշեք Ռամիլ Սաֆարովի, այդ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ժամանակ եղել, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, երբ որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ռոբերտսոնն է եղել Հայաստանում, Հայաստանի, այսպես ասեմ, փող լրացնող արտաքին քաղաքականություն, ռազմական նաև հարաբերություններ, ՆԱՏՕ-ի հետ այն ժամանակ հարաբերությունները որևէ կերպ թարս կամ խեթ չէին արվում ոչ ՀԱՊԿ-ի, ոչ Ռուսաստանի կողմից։ Դա էր արտաքին հարաբերություն, դա էր հավասարակշիռ արտաքին հարաբերություն, եւ ոչ թե միակողմանի, մի գործընկերոջ, ռազմավարական գործընկերոջ, քո անվտանգային համակարգի մեջ կարևոր դեր ունեցող գործընկերոջ հետ ամբողջությամբ փլուզես քո հարաբերությունները, փոխարենը երազային ինչ-որ բանի ակնկալիքով, որը դեռ նյութականացված չէ։ Իսկ ինչ անել այս վերջին հարցը։ Դիմադրել, համաժողովրդական դիմադրել, ամեն մի մեր հայրենակցով դիմադրել, քաղաքական ուժերով դիմադրել, խորհրդարանական ընդդիմությունով դիմադրել։